քանի որ խոսվեց ապաշրջափակումից ու հարցազրույցից ու հիմա ընդդիմությունը այնտեղ են բանի նման «Что, где, когда»-ի նման ձեր հարցի պատասխանն են քննարկում, որ կարողանան բան անեն, ես մի հատ էլ ավելի պարզաբանեմ, ինչ էր խոսում տիկին Քրիստինե Վարդանյանը, երբ որ փորձում էր հիմնավորել, որ դա վատ բան է։ Ուրեմն ինչ էր ասում, մենք ունենք մի ճանապարհով, այս մի հատ բաց դուռ, որից կախվածություն ունենք։ Ասում է, ես դեմ չեմ ապաշրջափակմանը, բայց այս երկրորդ դուռը, որ բացվում է, մենք դրանով կախվածություն ենք ունենում Ադրբեջանից, բա որ Լարս բանի Լաչինի միջանցքի պես փակի, որ փակի կվերադառնանք այն պայմանին, ինչ էս հիմա գտնվում ենք, այսինքն։ Մի հատ պարզ տրամաբանություն, մի հատ նորից եմ կրկնում, այս պահին Հայաստանի Հանրապետությունը մի ուղղությամբ բերում է հացահատիկ, բացվում է երկրորդ ճանապարհ հացահատիկի բերելու։ Քրիստինե Վարդանյանի ձևակերպմամբ դա կախվածության ավելացում է։ Ես ուզում եմ հասկանամ, հիմա կախվածություն չկար, բացվում է երկրորդ դուռը, երկրորդ դուռը կախվածություն է։ Ինչպես ասում են, երկաթյա տրամաբանություն, ես անդադ մտածում եմ, որ ասում են դաշնակցականները դեմ ըլլալով կողմ ըլլալ, այդ որն է, այդ որն է, այդ որն է, ես երեկ ստացա իմ պատասխանը, հենց որ հարգելի հայրենակիցներ, ուշադիր լսեք ձևակերպումներին, երբ հատկապես խոսվում է ապաշրջափակման մասին, շնորհակալ եմ։